Ձեզ համար բաց չէ որ խորհրդարանը չեք վերադառնում, ընդունելի է գնալ նորից զբաղվել ձեր աշխատանքով որպես որովհետև քաղաքականություն ես մի քանի ես մի 4-5 մասնագիտություն ունեմ մինչև պատգամավոր դառնալը կարոտել եմ 4-5 մասնագիտություն վերադառնամ իմ մասնագիտություններին ինչ էիք որոշել քաղաքականություն մուտք գործել հիասթափվեցիք արդյոք քաղաքական որովհետև ես գրում եմ պատասխանատվություն որովհետև ես քաղաքացական պայմանագիր կուսակցության հիմնադիրներից մեկն եմ եւ հեղափոխության ակտիվ մասնակիցներից մեկն եմ եւ գտնում եի որ ես պատասխանատվություն եմ կրում եւ պետքա քաղաքական պատասխանատվություն նաեւ կրեմ ես գտնում եմ որ հիասթափվել ես գտնում եմ որ Ձեր հարցը ծիծաղելի է։ Ես գտնում եմ, որ ես իմ անելիքը արեցի, որոշ չափով, իհարկե շատ բան կա անելու, բայց համարում եմ, որ այդ պատասխանատվությունը կրեցի եւ ես կվերադառնամ իմ մյուս մասնագիտություններին։ Ձեզ չի հիասթափեցրել ձեր թիմը, որ կարողա ինձ հիասթափեցնի իմ թիմը։ Դուք խորհրդարան չգալուց ես նաեւ որ չեք ուզում շարունակել ճանապարհը։ Ես բացատրեցի։ Ես բացատրեցի խիղճ չեմ վերադառնում խորհրդարան, ձեր մոտ առաջացավ մի հատ հարց, որը արդեն տվել եմ բացատրություններ, կներեք։ Մի բան է ձեզ հարցնեմ, քանի որ այս ընթացքում քննարկվում է, որ իշխանությունը կեղծել է ընտրությունները սահմանադրական դատարանում քննարկվում է այդ հարցը։ Դուք կարծում եք, որ իշխանությունը հասավ այս ամենին 54% ձայն ապահովելով միայն ընտրակեղծիքի միջոցով։ Ո՞նքի համար եք այդ հարցը տալի օրինակ։ Սահմանադրական դատարանում քննարկվում է այդ հարցը։ Դրա համար հարց եմ տալիս արդյոք։ Ձեր մոտ եւ ողջամիտ բան է առաջացել, որ այդ հարցը։ Ընդդիմությունը բողոքում է, ասում են, որ ընդդիմական եք։ Ներեգություն, դուք անցած 25 տարիները ապրել եք Հայաստանում, հա՞։ Ձեր հարցի պատասխանը ինքներդ ունեք եւ այդ հարցը ինձ մի տվեք։ Կեղծված ընտրություններ արտահայտության մասին Հայաստանում բնակվող 20 տարեկան եւ ավել եւ նույնիսկ պակաս մարդիկ բոլորը հստակ գիտեն ինչ է նշանակում կեղծված ընտրություններ եւ խնդրում եմ այդ հարցը մի տվեք դա անհետաքրքիր հարց է այսինքն սահմանադրական դատարանը չի չեղարկել սահմանադրական դատարանում տվել են շահագրգիր մարդիկ ինչ որ չգիտեմ ինչեր եւ փորձում են բացատրել այդ չգիտեմ ինչերը հասկանում եք այդ ծաղրացությունը որը տևեց մի քանի օր ես չեմ գտնում ոնց որ պարոն Բադասյանն էր ասում չի կարելի